Քառավարական քննության կամ ներքին քննության արդեն նկատողությունը հայտարարվել անպատասխան պատասխանատուին այդ տարածքի, ով ժամանակին պետք է բացահայտեր եւ ներկայացներ կամ կանխեր այդ գործողությունները, քանի դեռ թե ազգային պարկի ղեկավարությունը եւ թե նաեւ նախարարության անպատասխան ստորաբաժանումը չեն ներկայացել ամբողջ լիարժեք գործողությունները, այո, վարչական պատասխանատվության մեխանիզմը գործում է, ներկայումս քանի որ ստուգումներ են ընթանում նաև այստեղ, մենք արդեն ունենք արձանագրումը, որ վարչական պատասխանատվության ենթարկվելու է կազմակերպությունը, որ իրականացել է դա, թեև պայմանագրով իր նախատեսված իրավունքը եղել է, սակայն առանց համապատասխան ծրագրի իրականացվել դա, մյուսը արդեն իսկ հաշվարկման գործընթացում է գտնվում պատճառված վնասը, եւ մենք մինչեւ առաջիկա 1-2 շաբաթվա ընթացքում արդեն վերջնականապես կունենանք պատկերը. Երրորդը, ինչպես ես հայտարարել էի, այո, այստեղ նախագիծ նախահաշիվ է կազմվում, որպեսզի Դիլիջան ազգային պարկը ինքը իրականացնի տեղափոխումը այն տիղմի, որ հանվել եւ լսվել էր ապամերձ հատվածին, մեր նպատակն է, որպեսզի այնպիսի քայլեր ձեռնարկվեն, որ վերականգնվի նախկին տեսքը ապամերձ հատվածում եւ կարողանանք այն հետևանքը, որը պատճառվել է, վերացնել։ Սա այդ գործողություններն են։ Ցավոք, եղանակային պայմաններ առանցին դեպքերում թույլ չեն տալիս, որպեսզի արագ գործենք, բայց մենք մտածում ենք կամ հույս ունենք, որ առաջիկայում շատ ավելի հստակ ժամկետների մասին կարող ենք խոսել, եւ քանի որ մտահոգ մեր արգարժան քաղաքացիներից շատերը ակտիվորեն ներգրավված են այս գործընթացում եւ օգտվելով առիթից, ես նույնպես ձեզ եւ նաեւ մեր քաղաքացիներին խնդրեմ, որպեսզի իրանք մասնակից դառնան այս գործողություններին։ Մյուսը, մենք ներգրավել ենք նաեւ գիտական կազմակերպություններին, որպեսզի համապատասխան մասնագիտական նաեւ գնահատականներ հնչի, այլ ոչ միայն վարչական գնահատումներ լինի։